Malakian ու Արթուր Դանիելյանը, նրանք ժամանակին Մալակյանը, այդպիսի եւ սկսենք հյուրերից Փյունիկ 352 դասավորությունը կտեսնենք։ Հարություն Մելքոնյանն է համար 99-ը, կենտրոնական պաշտպաններ համար 18, Էբենեզեր Պրինց Օկեզյան համար 66, Սերգեյ Մուրադյան համար 25, Արթուր Դանիելյան, չկարծես պատրաստ է հանդիպան Տեսուչ Աշոտ Հարությունյան, պատվիրակ Առնո Սարգսյան, խաղը սկսված է, հանդիպումն էլ մեկնաբայան, աչից տարբերակ ունի, Բաղրամյանը միացել է, նախընտրում է գրոհանձամբ շարունակել Ռեսայանը, Հայրապետյան, Արսեն Հայրապետյան, լիով է վերջին պային, բայց այն դեռ Նոայի Տուգանային հրապարակում է, նորից Խամես, հերթական փոխանցումը դեպի Միլկովիչը, որը նախորդ տուրում դարձել է գոլի հեղինակ, խախտում Մալաքյանն ու Հովանես Հարությունյանը գնդակի մոտ են, Մալաքյան հարված կատարեց, նորից չկարողացավ գնդակը պահել Դաշյանի հետ, մենապայքար մղելից գրոհ շարունակվում է Ռուբեն Եսայան պահում է գնդակը, մի փոքր խճճվեց, գրոհ շարունակվում է, իսկ Հովանես Հարությունյան նա կկատարի այս փոխանցումը, գնդակը Տուգանային հրապարակում է, որտեղից հեռացրեց այն Արթուր Դանիելյանը, նորից Դանիելյան, Մելքոնյանը դուրս է գալիս, չկար այստեղ խախտում, չկար, եւ Փյունիկը բացում է հանդիպան հաշիվը ու նորից Անկյունյանի խարկումից հետո Հայրապետյան, Էբենեզեր Պրինց, եւ հարվածը նորացով է առանձնացել Հարությունյան, սա հարված է Միխայել Կովալենկո, նետում է գնդակը դեպի Դեսիրե, իսկ այստեղ 11 մետրանոց իր ագրեսիվությամբ, իր նպատակա մղվածությամբ ստիպեց, եւ այսպես Էդգար Մալաքյան եւ գոլ, բաց երկու ֆուտբոլիստները վտանգավոր իրավիճակ է, ում է աջ եզրով Ռուբեն Եսայան, գնդակը նորից Նոայի մոտ է, Յոն Սունգ Կիմ հեռացնում է գնդակը, ապա երկու սխալ թույլ տվեց առաջին գոլի դրվագում միանշանակ, բայց երկրորդ գոլի դրվագում ավելի շատ պաշտպանի սխալն էր, եթե Արթուր Դանիելյանը այդտեղ Դավիդյան համար 97 հենակետային գոտում Հերվից սարված Ալեքսան Ուրարտուին, բայց Ուրարտուն մեկ խաղ պակաս է անցկացրել, այս տուրում Ուրարտուն խաղալու է Լեռնային Արցախի հետ, Կարաբալյո Մելքոնյանը այս անգամ, հետևենք այս Տուգանայինին, Դաշյանը հնարավոր է հարվածի, հնարավոր է փոխանցում կատարի, փոխանցման է դիմում եւ Դանիելյանը գնդակը հանում է Անկյունային, 6-7 ֆուտբոլիստներով, հետեւաբար սա այլևս հակագրող չէ, ընդեն հենակետային գոտում Յոն Սունգ Կիմ, Good News Goal, Good News Իգբոկվե, 2-1, Նոան կրճատում է Աշվի տարբերությունը, Կարանային հատվածում իր առաջին գոլն է խփում Good News-ը, իսկ ընդհանուր առաջնությունում սա նրա երրորդ գոլն է, շատ լավ կոմբինացիա խաղարկեցին Նոայի ֆուտբոլիստները եւ հանդիպումը լրացուցիչ ինտրիգ է ստանում, Կիմի փայլում փոխանցումը այնտեղ չհասցրեց մրցակցին խանգարել Դավիթ Դավիդյանը, չէր կարող դա անել նաև Անտոն Բրատկովը, որովհետև նա գնում էր Ադամսի հետևից, այսինքն Ադամսը այստեղ նաև տարածություն բացեց Good News-ի համար, որն էլ շատ լավ եզրափակեց, ահա գնդակը անցկացրեց Բուչնևի կողքով, 2-1 եւ հանդիպումը դառնում է լավելի հետաքրքիր, մեզ լարված վերջաբան կսպասի, առանց այդ էլ ամբողջ խաղը անցել է Դակը Հայրապետյանից, Օտուբանջո ազատ է Վիլելա, հետ փոխանցում Օտուբանջո, գնդակը դիպա Մուրադյանին, եւս մեկ հարված դարպասած զողն է փրկում Նոային, իսկ այնտեղ խախտում չկար, գրեւա պետք է շարունակել, հանում է գնդակը խաղ, որը ձգտում է Փյունիկը օգտագործել Խամես Սանտոս, հիմա Ռոբերտ Բաղրամյան դակի մոտ, իրացնում է Անկյունայինը, Կովալենկո, շատ 4 չեմ հաշվում մարտական հեռացումները, 4 դեղիններից 3-ը երկրորդ խաղակեսում, պաշտպանվում էր առաջին կեսում, նրա եզրով Փյունիկը այդպես էլ սուր անցում չձեռնարկեց, բոլոր խնդիրները եղան հակադարձ եզրում, Չապիկատո փոխանցում, Կիմ եւ փրկվում է Փյունիկը, հիմա էլ Փյունիկ լարվածություն է պահում հետագա ժամանակահատվածի համար այս հանդիպման, Յուրիչիչ, Վիլելա, նրա դիրքում քիչ առաջ խաղադաշտ մտավ Ադամս Ֆրայդեյը, ուստի Դաշյան, նորից Դաշյան,
İşbisi kombinasyon Otubanjo gol. Փոխանցում առաջ Դավիդյան հասավ գնդակին, փոխանցում տուգանային հրապարակի կենտրոն Սերգեյ Մուրադյան, աշտունաև Հայկ Ղևոնդյանը, իսկ մինչև այդ Փյունիկի անկյունային հետևենք, Մուրադյանը առաջին հասավ գնդակին, Օտուբանջո հարվածը թույլ էր, խախամ է Սանտոսին, Խամես, շարժում է առաջ, Խամես, փոխանցում և գնդակը, մայիսի 15-ին 1-0 հաշվով Ընդ որում Փյունիկի նախկին ֆուտբոլիստ Պետրոս Ավետիսյանն էր գոլը խփել Պրինցն ու Մելքոնյանը իր վարպետության շնորհիվ։ Փոխանցում առաջ Օլավալե խլեց գնդակը Պրինցը, սխալ փոխանցում Մելքոնյանից, նորից Լուկա Յուրիչիչ, փորձում է իր գոլը խփել Յուրիչիչը, գոլային փոխանցումով չի բավարարվում, անկյունային չկար։ Եթե նախազգրուին հետևենք Սամվել Հակոբյան,